Անկախ գործից ավարից եւ իրավական գործընթացների տևական ընթացքից մեր խոստմանը հավատարի մնալու սկզբունքից ելնելով մենք հաճախ ենք անդրադառնում այնպիսի գործերի, որոնք լուսաբանել ենք նախաքննության ընթացքում եւ որոնք արդեն հասել են դատարան։ Դրա վառապացույցներից մեկը 2022 թվականի մայիսի 5-ին Ադոնց փողոցի շենքերից մեկի բնակարանում խեղտամահ արված երիտասարդ կնոջ պատմությունն է։ Նախաքննության ողջ ընթացքում իսկ այժմ արդեն դատարանում Մեղադրյալի աթոռին Նարեկ Սարգսյանն է, սպանված կնոջ ամուսինը, ում պաշտպանությունը ստանձնած փաստաբանները կապ հաստատելով մեզ հետ մեր թողարկման ժամանակ ներկայացրին իրենց տեսակետն ու շարունակեցին պնդել իրենց վստահորդի անմեղության մասին։ Այսօր գործն արդեն դատարանում է, իսկ մեր ձեռքի տակ եղած փաստական հանգամանքներն առավել ընդգրկուն եւ բովանդակալից։ Ավելին, մեր նկարահանող խմբին հաջողվել է պարզել, որ կա ևս մեկ քրեական գործ, որը կապված է սպանության մեջ մեղադրվող Սարգսյանի հոր հետ։ Ինչ է կատարվել նախկին ամուսինների միջև եւ արդյոք երեխանականատեսն է եղել մոր սպանության։ Հարցեր, որոնք փորձել է պարզել մեր լրագրող Էլիզա Գալուստյանը։ Այս ողբերգական դեպքի մանրամասները նախկինում ներկայացրել էր ինչպես նախաքննական մարմինն, այդպես էլ պաշտպանական կողմը։ Հիշեցնենք, որ մեր նախկին թողարկման ժամանակ անդրադառնալով այս քրեական գործի նախաքննությանը ներկայացրել ենք նախաքննության պարզված այն հանգամանքի մասին, որ մահացած կինը նախկինում եղել է դասախոս եւ դեռևս 2017 թվականին ամուսինը կնոջ կամքին հակառակ առևանգել է վերջինիս։ Դեռ այդ ժամանակ մամուլում հրապարակվել էին նյութեր այն մասին, որ համալսարանի առևանգել են դասախոսին։ Հետագայում կինը բողոք չի ներկայացրել եւ հաշտվելով 2 տարի ապրել էր այդ տղամարդու հետ։ Համատեղ կյանքի ընթացքում Սարգսյանն ամեն չնչին առիթով բռնության է ենթարկել կնոջը, սակայն կինը անգամ ծնողներից թաքցրել է, որ ամուսինը պարբերաբար բռնության է ենթարկում իրեն, տարբեր պատճառներով հետաձգել է ծնողների հետ հանդիպումները, որպեսզի ծնողները չնկատեն բռնության հետքերը։ Կինը մեկ անգամ նույնիսկ դիմել է ոստիկանություն, սակայն հետագայում բողոք չներկայացրել ստելու պատճառով քրեական գործ չի հարուցվել։ Ի վերջո, չդիմանալով այդ բռնություններին, առանձնացել է ամուսնուց եւ վերցնելով երեխային վարձակալական հիմունքներով բնակություն էր հաստատել Երևանի Ադոնց 6 հասցեում գտնվող բազմաբնակարան շենքերից մեկում։ Քննիչի խոսքերով բաժանումից հետո ամուսինը չէր դադարել հանդիպումներ փնտրելուց եւ հաճախակի այցելել էր կնոջ բնակարան երեխային տեսնելու պատրվակով։ Միջդեռ Նարեկ Սարգսյանի պաշտպան Վահագն Քեշիշյանը մեզ հետ զրույցում ներկայացրել էր, որ ըստ իրենց ունեցած տեղեկությունների Նարեկ Սարգսյանը բաժանված չի եղել կնոջից եւ վերջիններս Ադոնց հասցեում գտնվող բնակարանում ապրել են համատեղ վարձակալական հիմունքներով։ Ուժեղը նշված բնակարանում բնակվել է վարձակալական հիմունքներով եւ պարզվել է, որ նա մոտ 1 տարի է բաժանվել, չնայած ամուսնու հետ գտնվել են օրինական ամուսնական հարաբերությունների մեջ, սակայն փաստացի գտնվել են ամուսնալուծված վիճակում։ Չնայած ամուսինը հաճախակի այցելել է կնոջը, նշված օրն էլ ամուսինը հերթական անգամ այցելել է կնոջը երեխային տեսակցելու պատրվակով, այնուհետև բնակարանում վերջիններից միջև ցակած վիճաբանության արդյունքում բռնություն կիրառելով դիտավորությամբ կյանքից զրկել նրան։ Մինչև առ այսօր չունենք փորձականության եզրակացություն։ Բացի դրանից, մեղադրանքի հիմքում դրել են մեղադրանքը առաջադրելիս չեն նշանակել Նարեկ Սարգսյանի վերաբերյալ դատահոգեբուժական կամ դատահոգեբանական համալիր փորձակնություն։ Եվ մեղադրանքի որոշման մեջ չկա շարժառիթ։ Նման դեպքերում առուտ իրականացնում Արմինը առնվազն պարտավոր էր անհապաղ նշանակել փորձակնություն, որպեսզի պարզվի, միգուցե, օրինակ, Նարեկ Սարգսյանը անմեղ սունակ է, միգուցե այնպիսի հանգամանքներ պարզվի, որ առհասարակ Նարեկ Սարգսյանը առնչություն չունի առաջադրած մեղադրանքի հետ։ Եվ ընդամենը հարևանի, հա, ՎԿ-ի ցուցմունքների, ՆԼԹ-երի ցուցմունքների հիմա վրա Նարեկ Սարգսյանը մեղադրանք են առաջադրել։ Նախաքննության ընթացքում ուսումնասիրվել են Ադոնցի 6 շենքի հարակից տարածքում գտնվող տեսակրությունները, որոնց արդյունքում պարզվել է, որ միջադեպից հետո ամուսինը վերցնելով երեխային դուրս է եկել շենքից, այնուհետև կրկին մի քանի ժամ անց վերադառնալով բնակարան, և հավանաբար այդ ընթացքում տեսնելով, որ
կինը իր գործողությունների հետևանքով մահացել է, ինքն էլ զանգահարել է շտապօգնություն։ Կասկածվում է ամուսինը, ով 1 տարի շարունակ գնացել եւ եկել է դեպքի վայր։ Հենց մութ գործելուց Ադոնցի փողոց ակնհայտ երևում է ամբողջ տեսախցիկների առկայությունը, որ անհնար է դա ցանկության դեպքում էլ չնկատել։ Չկա հատված, որտեղ տեսախցիկ չլինի։ Կարո՞ղ ենք տրամաբանության շրջանակներում դիտարկել մի բան, որ անձը կատարում է սպանություն, լավ իմանալով, որ միակ թիրախը ինքն է լինելու կասկածի, դուրս է գալիս տարածքից, երեխայի ձեռքը բռնած, ինչպես նախաքննությունն է, որպես այդպեսին տվյալ տրամադրում։ Հետո հետ է գալիս 2 ժամ հետո, ըստ նախաքննության, հետ է գալիս, կանչում է շտապօգնություն։ Սենց տրամաբանությամբ նախաքննությունը ունի 1 ուղորդում։ Նախաքննական մարմնի տեղեկության համաձայն Նարեկ Սարգսյանը բռնություն կիրառելով խեղտամահ է արել կնոջը, վերցրել 3 ամյադստերն ու լքել բնակարանը։ Այնուհետև վերադարձել է եւ տեսնելով, որ կինը անգիտակից է, ահազանգել է շտապօգնություն։ 2022 թվականի մայիսի 4-ին ժամը 21:15-ից մինչև 23:20-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Ատոնցի փողոցի 6-րդ շենքի 100-րդ բնակարանում Նարեկ Սարգսյանը վիճաբանել է իր նախկին կնոջ Տաթևիկ Աբրամյանին և իրենց մանկահասակ դստեր Լիանա Սարգսյանի ներկայությամբ, Տաթևիկ Աբրամյանին առանձնակի դաժանության պապօրինաբար կյանքից զրկելու դիտավորությամբ, բռնություն է գործադրել Տաթևիկ Աբրամյանի նկատմամբ, պատճառելով բազմաթիվ վնասվածքներ, որից հետո շարունակելով իր հանցավոր մտադրությունը, խեղդերու նպատակով սեղմել է Տաթևիկ Աբրամյանի պարանոցը, պատճառով առողջանը ծանր վնասի հատկանիշներ պարունակող, կյանքին վտանգ սպառնացող մի շարք վնասվածքներ, ինչի արդյունքում Տաթևիկ Աբրամյանը մեխանիկական շնչահեղձությունից մահացել է։ Այսինքն Նարեկ Սարգսյանի ներսագրվել է հանրային վտանգավոր առարկի կատարում, որը նախատեսված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով, որը համապատասխանում է ներկայումս գործող քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետին։ Մեղադրյալ Նարեկ Գագիկ Սարգսյանի նկատմամբ, որպես խափան միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեական վարորդը վարորդի նախաքննությունը ավարտվել է 14/04/2023 թվականի եւ քրեական վարորդը մեղադրական եզրակայությամբ ուղարկվել է քրեական վարորդի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազի։ Մեր հարցին, թե ինչ տեղեկություններ է իրենց վստահորդը փոխանցել եւ ինչ մանրամասներ է հայտնել դեպքի մասին, նախկինում պատասխանել էին, որ Նարեկ Սարգսյանը գտնվում է հոգեբանական ծանր վիճակում եւ ըստ էության պաշտպանական կողմը եւս շատ մանրամասն տեղեկություն չի կարողանում ստանալ։ Երիտասարդ կնոջ մահվան մեջ մեղադրվող Նարեկ Սարգսյանը մինչ օրս լռում է եւ օգտվելով իր իրավունքից ցուցմունքներ չի տալիս։ Փոխարենը իր պաշտպանությունը ստանձնած փաստաբանը նախաքննության ավարտից հետո շարունակում է պնդել, որ իր վստահորդան մեղ է, ներկայացնելով փաստական հանգամանքներ, որոնք ըստ պաշտպանական կողմի հաշվի չեն առնվել նախաքննության ընթացքում։ Իրենք ասում են մի բան, որը օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունենալ չի կարող, որովհետև ամբողջ քրեական գործի վարույթի, ոչ թե գործի, այլ վարույթի նյութերով հիմնավորվում է, որ երեխան այդ պահի դրությամբ, ինչպես տվել է դատաբժշկական փորձակնության եզրակացությունը, թե մահը որ ժամանակահատվածում է վրա հասել, երեխան փաստացի դեպքի վայրում չի եղել։ Իրենք ասում են, որ 21:30-ից մինչև 11:20-ը ընկած ժամանակահատվածում տեղի է ունեցել սպանություն։ Միջդեռ մենք հենց վարույթի նյութերով ունենք, փաստերով, որ այդ պահի դրությամբ չէր կարող տեղի ունենալ սպանություն, որովհետև կոնկրետ ունենք ՎԿ, որը ցուցմունք է տալիս այն բանի մասին, որ այդ ժամանակահատվածում, երբ Նարեկ Սարգսյանը դուրս է գալիս եւ երեխայի հետ մոտենում է ավտոմեքենային, այդ պայդրությամբ տուժողը եղել է ողջ։ Այնուհետև իրեն վերագրում էին, որ երկրորդ անգամ հետ է վերադարձել եւ դուրս է եկել տարածքից այն պարագայում, որ ես 1+1 հիմնավորում եմ, որ իրենց յուրաքանչյուր ասած ժամանակահատվածի ժամանակ հենց Նարեկ Սարգսյանի հեռախոսի ալեհավակների միջոցով ապացուցվում է, որ վերջինս եղել է այլ վայրում։ Մեր հարցադրմանը, թե ինչպես է ստացվում, որ մեր նախորդ թողարկման ժամանակ պատմությունը Նարեկ Սարգսյանի գործողությունների նկարագրման եւ հաջորդականության առումով այլ է եղել, փաստաբանը պատասխանեց։ Մենք ներգրավեցինք եւ որոշակի ձևով մենք մեր մտքերն էինք արտահայտում, դրանք կասկածներ էին, դրանք վարկածներ էին։ Այս պայդրությամբ արդեն նյութերը, քանի որ մեր ձեռքի տակ է եւ մենք կարողանում ենք տեսնել վկաների ցուցմունքները, ես չէի կարող կանխատեսել, որ
վկան կարող է այնպես ցուցմունք տալ, որովհետև Նարեկ Սարգսյանը ինքը ցուցմունք չի տալիս, Նարեկ Սարգսյանը լռում է եւ չի խոսում։ Այս պայդրությամբ մեր նյութերը հետեւյալն են, որ առաջի անգամ գալիս է, երեխային վերցնում է պայմանավորվածության հիման վրա եւ տանում է այդ օրը գիշերակացով իր ծնողների տանը երեխային բնակեցնելու։ Եվ ճանապարհին երբ հասկանում են, որ երեխան կոշիկների հետ կապված խնդիր ունի, այդ երեխան չեն վերադառնում, որովհետև երեխան ըստ ցուցմունքների եւ ըստ տվյալների լինում է շատ անհանգիստ, որոշում են երեխային իջեցնել, այնուհետև որոշում են վերադառնան կոշիկները վերցնելու համար։ Այ այդ երկրորդ անգամ, երբ վերադառնում են, իրենք հանդիպում են փաստացի Նարեկ Սարգսյանը, հանդիպում է փաստի հետ եւ անմիջապես տապակնություն է կանչում, որպեսզի հասկանա եւ այնտեղ նույնիսկ զայնային տվյալներ կա, որ ասում է հասեք, փրկեք, ես ինչ եք խոսում, չասեք ինձ, որ հանգարց այդպես բան է պատահել։ Այս պարագայում ասել, որ ինքը կատարել է դաժանաբար սպանություն, միանշանակ նյութերը դրա մասին չեն խոսում։ Քրական վարույթի համար փաստական հանգամանք է հանդիսացել տեսագրությունը, որտեղ երեխան ըստ նախաքննական մարմնի տարօրինակ վարքագիծ է դրսևորել։ Տեսագրություններ կա, որտեղ երեխան ինքն իր վրա փորձեր է անում, այսինքն խեղդելու տարբերակով ձեռքը բռնելով պարանոցից, սխմումը ու խեղդվող անձի ձայներ է անում։ Մենք ամբողջ վարույթի ընթացքում նախաքնության տեղեկացված չենք եղել, որ եղել են այդպիսի տեսագրություններ, դրանք մեզնից թաքցվել են։ Մենք մեր ձեռքի տակ մինչև երեխայի տուժող կողմի մոտ անցնելը առկա են տեսագրություններ, որտեղ երեխան այնպիսի ուրախությամբ, այնպիսի խաղերի է մասնակցում, վառ լուսավոր օրեր է անցկացրել տարբեր ժամանցային վայրերում։ Դրանք հենց երեկվա դրության բոլորը հանձնել ենք դատարան։ Մենք միջնորդելու ենք, որ մրցակցության մեջ երկու տեսանյութերը միանշանակ փորձաքնության արդյունքում հիմնավորվեն, թե ինչպես է ստացվում, որ երեխան ստացվում է Նարեկ Սարգսյանի ընտանիքի անդամների մոտից, երբ դուրս է գալիս եւ գնում է ենթադրյալ տուժող կողմի մոտ, որովհետեւ այդ տուժող մոդելը մենք նույնպես վիճարկում ենք իրենց հետ կապված մարտավարական առումով, եւ դրանից հետո ինչ որ տեսանյութեր են հայտնվել, որտեղ երեխան ունի ինչ որ ընկճվածություն։ Փոխարենը նախաքննական մարմինը ներկայացնում է ձեռնարկված բոլոր վարույթային եւ դատավարական գործողությունները, որոնց արդյունքում ձեռք են բերվել այս քրեական գործին առնչվող մի շարք կարևոր տեղեկություններ եւ հաստեր։ Քրեական վարորդի նախաքննության ընթացքում քրեական գործ հարուցելուց մինչեւ մեղադրական եզրակացության քրեական վարորդի դատան ու դեսկող դատախազին ուղարկելու ժամանակահատվածում ձեռնարկվել են մի շարք վարորդային եւ դատավարական գործողություններ, որոնց արդյունքում ձեռք են բերվել քրեական վարորդի համար նշանակություն ունեցող մի շարք տեղեկություններ, այդ թվում դեպքի վարից վերցվել են բազմաթիվ տեսանկարանող սարքերի կողմից տեսագրված տեսագրություններ, որոնցով եղել են քննության համար հետաքրքրություն ներկայացնող տվյալներ, որոնք պահպանվում են քրեական վարորդում, քրեական վարորդիկից համապատասխան զնության արձանագրություններով։ Մի կարևոր դետալ է բացակայում. Այդ մուտքը ունի երկու ելք։ Այսինքն, երբ շենքից դուրս են գալիս, ինքը մեկը դուրս է գալի ավտոտնակ դեպի, որը դուրս է գալի լրիվ այլ վայր, եւ դուրս է գալիս մյուսը Ադոնց փողոցի գլխավոր հատված, այ այդ հատվածի տեսանյութերը իրենք արգրավել են։ Մենք ամբողջ նախաքնության ընթացքում ասում ենք, որ այլ սուբյեկտ է եղել դեպքի վայրում։ Հենց դրսի ավտոտնակի անմիջապես դրան վերևի հատվածի տեսախցիկը արգրավեք, որ հասկանանք ով է եղել եւ ով է դուրս գալիս ընդդեղից, որովհետեւ մենք ոչ միայն պնդում էինք, որովհետեւ կասկածներ ունեինք, հիմա արդեն փորձաքնության եզրակացությամբ հիմնավորվել է, որ դեպքի վայրում եղել է իգական սեռի սուբյեկտի ԴՆԹ, որը նախաքնությամբ չի հիմնավորվել, թե դեպքի ժամանակ ինչ իգական սեռի սուբյեկտ է եղել, համենայն դեպս ներկա, նախաքնությունը այդ ուղղությամբ միջնորդության արդյունքում չի բավարարվել։ Քրեական վարորդի նախաքնության ընթացքում թե մեղադրյալի և թե վերջինիս պաշտպանի կողմից բազմիցս միջնորդություններ ներկայացվել վարորդ իրականացնող մարմնի, որով վերջինիս հայտնել են, թե իբր դեպքի վայր հանդիսացող ատոնցի վեց շենքի տարածքում առկա նաև այլ տեսանկարանով սարքերի կողմից տեսագրված տեսագրություններ, որոնք ըստ իրենց քրեական վարորդի համար կարող են նաև նշանակություն ունենալ, սակայն քրեական վարորդի նախաքնության ընթացքում ձեռնարկված բոլոր միջոցառումների արդյունքում ձեռք բերված բոլոր տեսագրություններից բացի այլ որևէ տեսագրություններ չեն հայտնաբերվել, ուստի վերջիններից կողմից ներկայացված միջնորդություններին տրվել է համապատասխան գնահատական, վերջիններից համապատասխան որոշումով տեղեկացվել է այդ մասին։
Ուսումնասիրելով այս քրեական վարույթն ու զուգահեռներ տանելով մեր կողմից լուսաբանված այլ քրեական գործերի հետ, պարզեցինք, որ առկա է ևս մեկ քրեական գործ, որն անմիջականորեն կապված է Նարեկ Սարգսյանի հոր հետ։ Մրգավետ համայնքի ղեկավարն ու մեղադրանք էր առաջադրվել կեղծ դիպլոմ ունենալու մեջ նույն ինքը Նարեկ Սարգսյանի հայրն է, ում վերաբերյալ նախաքննական մարմինը ներկայացրել էր որոշ մանրամասներ։ Մրգավետ բնակավարի վարչական ղեկավարը օգտագործելով Ռուսաստանի Դաշնության Տիմիրյազևի անվան համալսարանի կես դիպլոմը 2021 թվականի դեկտեմբերի 23-ին դիմում է ներկայացել Արտաշատ համայնքի ղեկավարին, խնդրելով իրեն նշանակել Արտաշատ համայնքի մրգավետ բնակավարի վարչական ղեկավար։ Արտաշատ համայնքի մրգավետ բնակավարի վարչական ղեկավարի որդին 2022 թվականի մայիսին կալանավորվել է իր նախին կնոջը սպանելու, ենթադրյալ հանցանք կատարելու համար, որից հետո նրա սպանված կնոջ և նրա նախկին ամուսնու ծնողների միջև փոխհարաբերությունները լարվել են, ինչի կապակցությամբ սպանված կնոջ հայրը, Աբովյան քաղաքի բնակիչը, 2022 թվականի սեպտեմբերի 22-ին հանցագործության մասին հաղորդումը ներկայացրել Արարատի մարզային քննչական վարչություն այն մասին, որ մրգավետ բնակավարի վարչական ղեկավարը կես դիպլոմով է հանդիսանում նշված բնակավարի վարչական ղեկավար։ Սարգսյանի պաշտպանությունը ստանձնած Աննա Ծառուկյանից փորձեցինք պարզել, թե ինչ փաստական հանգամանքներ են առկա եղել քրեական գործում և ինչ փուլում է գտնվում ներկայումս այդ քրեական գործը։ Մեզ հետ հեռախոսազրույցում վերջինս հայտնեց պաշտպանական կողմի իրենց դիրքորոշումը։ Տվյալ հանցագործության առարկան դիպլոմը քննության առարկա չի դարձել և գործի նյութերի մեջ, վարույթի նյութերի մեջ մենք դա չունենք։ Այսինքն քննվում է դատարանում գործ, որտեղ հանցագործություն ասված դիպլոմը գոյություն չունի։ Հիմա ես ուզում եմ որպես պաշտպան հասկանալ ամբողջ դատավարության ընթացքում մենք ինչն ենք վիճարկում և ինչի մասին է խոսքը, սա մեր դիրքորոշումն է, որ եթե չկա դիպլոմը, ապա մենք ինչից ենք խոսում։ Թեև մեր նախորդ թողարկման ժամանակ դուժող կողմից ստացել էինք մեր ժողական պատասխան, այնուամենայնիվ ևս մեկ անգամ կապ հաստատեցինք վերջիններիս պաշտպան Հովիկ Սուքյասյանի հետ, ով հայտնեց, որ իրենց համար կատարվածի եղելությունը պարզ և հասկանալի է, և իրենք վստահ են, որ տեղի ունեցած ողբերգական դեպքն իր արժանի պատկերը կունենա արդեն վերջնական դատական ակտի տեսքով, ինչից հետո նոր իրենք հանդես կգան որևէ մեկնաբանության։ Այս պատմությունն իր ողջ ընթացքով ապացուցում է մեկ բան. Այս իրավիճակում տուժողի կարգավիճակում է հայտնվել մանկահասակ երեխան, ում ճակատագիրը մեծապես կախված է իր ծնողների երկու ընտանիքների անդամների գործողություններից և այս քրեական գործի ելքից։ Ուստի գործի ցանկացած ելքի պարագայում պետք է հաշվի առնվի և առաջին հերթին դրվի երեխայի լավագույն շահը։